Մեկը լինի հարցնի, դուր, Ծիծեռնակաբերդուր, էդ ինչ մեկ էլ նստեցիր, սիրտը ցաված, որոշեցիր այն մյուս ապրիլի 24-ին, հա, սենց մի հատ սիրուն, գեղեցիկ, նորացված, չէ, սա զոնդաժ էր։ Ուզում էր տեսներ ժողովուրդը ոնց կվերաբերվի այդ ամեն ինչին, եւ որ սենց շատ համը հանի, դու շատ լավ պետք է ինքը իմանա ինչով է սա ավարտվելու, որովհետեւ չի կարելի այն ամեն ինչը, ինչը մեր ազգի ոգին է, էությունն է, մենք Արարատյան երկիր ենք։ Դու ոնց ես ուրանում Արարատ։ Այսինքն այդ լավ է, որ ինքը ուրանում է, որտեւ ամեն մի պիղծ չի, որ պետք է այդ բառը արտասանի, այն Ալագյազ Միրզոյանն էլ անունը ճիշտ կանի, որ ճիշտ բան անի, էլի, փոխի։ Դրանով ինքը օրինակ թուրքերին պատկերացնում է, գնում է արտաքին գործերի նախարար Արարատ Միրզոյան։ Բա թուրքերը դրանից ինչքան կնեղվեն։ Իսկ որ լինի Ալագյազ, ինչքան լավ է։ Ես դա իրենց կողմից անկեղծ ցանկանում եմ, որ փոխի, ես ինձ շատ լավ կզգամ, որ տենց լինի, որովհետև ամեն ինչ տեղը կլինի։ Մի խոսքով, այն ինչը որ մենք հիմա տեսնում ենք, սա մի խայտառակություն է, ասում եմ, սա ղեկը բռնել է ձեռքը ու մեզ տանում է անդունդ,